Այսօր մենք այստեղ ենք, որովհետև Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարությունը կանգնած է ճգնաժամի առջև։ Հայրենակիցներ, մենք այսօր այստեղ ենք, այո, առաջին հերթին աջակցություն հայտնելու համար մեր հայրենակիցներին, ովքեր ապօրինաբար քրեական հետապնդման են ենթարկվում, ովքեր ապօրինաբար զրկված են անձնական ազատությունից եւ ովքեր այսօր շարունակում են ապօրինաբար քրեական հետապնդման ենթարկվել ակնհայտ քաղաքական իրենց դիրքորոշումների եւ գործունեության համար։ Մենք այսօր այստեղ ենք նաեւ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության շենքի մոտ, որովհետեւ Հայաստանի Սահմանադրության համաձայն գլխավոր դատախազությունը եւ դատախազությունը այն միակ ու բարձրագույն մարմինն է, ով ուշադրություն պետության անունից քրեական հետապնդման բացառիկ լիազորությունով է օժտված, ով պետք է եւ պարտավոր է հետևել իրականացվող պատժի եւ հարկադրանքի միջոցների օրինականության նկատմամբ։ Սա մի մարմին է, որը պատասխանատու է երկրում օրինականության հաստատման հարցում։ Եվ այս մարմինը հենց ինքն է խախտում Հայաստանի Հանրապետության գլխավոր օրենքը։ Իրապահ համակարգը իշխանությունների վերահսկողության տակ են եւ անկախ որոշումներ շատ քիչ մարդիկ կան եւ շատ քիչ չգիտեմ իրապահ համակարգում շատ քիչ հանձնավորություններ կան նույն դատական համակարգում են, որոնք պատրաստ են անկախ եւ անաչառ որոշումներ կայացնելու։ Բայց դա չի նշանակում, որ մենք չպետք է պայքարենք եւ այս ակցիան էլ դրա առհավատչանա, որ մեր հասարակության տարբեր շերտերից պետք է միավորվեն այն մարդիկ, որոնք որ այս ընթացքում տարբեր, չգիտեմ, ծառերի հետևներին, չգիտեմ, ինչ որ տենց թփերի հետևին խոսում են անարդարությունից եւ այլ, բայց պահը գալիս է եւ իր մասնակցությունը եւ բողոքի ձայնը պետք է բարձրացնի։ Սա լավագույն շանսն է, լավագույն ձևն է։ Ողջ ընդդիմադիր դաշտը պետք է լիարժեք համագործակցի։ Դրանք հետևյալ կետերն են. քաղբանտարկյալների պաշտպանություն եւ այս իշխանությունների կողմից բռնաճնշումների դիմադրելու համարժեք մեխանիզմներ ստեղծելը։ Երկրորդը եկեղեցու պաշտպանություն։ Մենք կարծում ենք, որ ընդդիմադիր դաշտը միմյանց չպետք է թիրախավորի եւ գլխավոր թիրախը պետք է դառնա այս հակահայ իշխանությունը։ Եթե գնանք ընտրությունների հասնենք այդ փուլին նախընտրական, հետընտրական շրջանում, սրանց կեղծիքները բացառելու ուղղությամբ համապատասխան մեխանիզմներ, այսինքն կան մի շարք օրակարգային անհրաժեշտ կետեր, որոնց շուրջ ողջ ընդդիմադիր դաշտը պետք է համագործակցի։ Հակառակ պարագայում չկա մեկ ուժ, որ մենակով կարող է այս ռեպրեսիաներին, այս այլանդակություններին դեմը առնել։